Բարև բոլորին, ձեզ հետ է Big Craft-ը, այսօր ես կխաղամ Minecraft, որտեղ պետք է անցնեմ, գտնեմ կնոպկեք ու ասեմ իմանաք, որ էս սաղ ձեռքի աշխատանք ա, էս սաղ իմ ընկերն ա սարքել, մեկից 10 բալային համակարգով կոմենտներում կգնահատեք իմ ընկերոջ սարքած քարտեզը ու եկեք միանգամից անցնենք խաղին, բայց մինչև էդ Նեզերիտի բրոնիա կա իմ հագը, Նեզերիտի թուր ու ուտելիք, ստեղ կա սենց բաներ, ստեղ էլ սենց բաներ ու լավ, եկեք գնանք առաջին աշխարհ ու էսա ոնց որ թե անտառ ա, եկեք սենց չորս կողմով ման գանք, կարող ա տեղ եք ինչ-որ բան լինի, հետո գնանք, էս ինչ ա։ Ես հասկացա, հաստատ էս ծառերի վերևն ա լինելու։ Եթե սենց բան կա, ուրեմն ծառերի վերևն ա լինելու։ Ու ստեղ նայում ենք, ստեղ էդ կնոպկեք չկա։ Ու էս ինչ ա։ Լավ, չգիտեմ էս ինչ ա։ Ստեղ էլ չկա։ Լավ, եկեք իջնենք, ստեղ ծառերի ներքևը նայենք, ծառի տակ չկա, սրան չենք կարող նայենք, սրան էլ չկա, սրան էլ չկա, սրան էլ չկա, սրան էլ, ուզում էի ասեմ սրան էլ չկա, բայց ստեղ ա կնոպկեն ու մենք առաջինը գտանք ու հայտնվեցինք երկրորդ լեվելում, ստեղ արդեն կա տուն, սենց ստեղ կա ֆերմա, որտեղ ցորեն աճացրած, ստեղ կա ձկներ, ստեղ էլ կա տրասնիկ, կարող է ջրի մեջ լինի, եկեք սենց ուշադիր նայենք, կարող է նոր ծառերի վրա լինի, բայց ինձ թվում ա տանն ա լինելու, եկեք գնանք ստեղ, ստեղ գյուղացի էլ կա, եկեք նրանք էս ինչ ասում, ասում ուշադիր եղիր, այստեղ նույն չի որ կարա բան լինի, նենց որ սրան ուշադրություն չենք դարձնում, բայց կարող ա ստեղ եք միտեղ դրած լինի, չէ, եկեք տան չորս կողմով նայենք, պատուհանից բարևենք սրան, ու էն ինչ ա սնդուկի ներքևը, մի րոպե, ու էս ա կնոպկեն, լավ ա պատուհանից տեսա, ես էլ ասում եմ, էս ինչի ասում ուշադիր եղիր, փաստորեն սրա համար էր ասում, ու մենք արդեն երրորդ աշխարհում ենք, ու ես միանգամից հասկացա որտեղ ա լինելու, ստեղ ա լինելու, ես հաստատ գիտեմ, ու հեսա ես բան եմ տեսնում, տաբլիչկա տեսա, հաստատ ստեղ ա լինելու, հեսա ստեղ կմտնենք ու միանգամից կանցնենք հաջորդ աշխարհ, էս մեկը շատ էր հեշտ ոնց որ, հեսա մտանք ու ուրա ստեղ կնոպկեն, ու ոնց թե ստեղ չէր, ախ, ես էլ ասեցի ստեղ ա, շատ շուստրի ա իմ ընկերը, եկեք գնանք ստեղ տենանք էս ինչ ա, էս ինչ ա, շախտա ա, ստեղ դժվար բան լինի, ստեղ էս ինչ ա, բան չկա, լավ, ու կարող ա պարկուրում լինի, էս փակենք հետևից, իսկ թվում ա պարկուրի մոտ պետք ա լինի, հեսա սենց թռնում ենք ստեղ, ու էս ինչ ա, ու կնոպկա կա ստեղ, ու չի աշխատում, կարող ա էս խաբելու ձև էր, կարող ա, եկեք գնանք ման գանք, եթե չլինի, ուրեմն դա ա, ու ստեղ եք էլ բան չկա, Եկեք գնանք շախտան։ Մի հատ էլ ուսումնասիրենք, կարող է լավ չենք նայել։ Ու եկեք սենց սեղմելով գնանք։ Ուստեղ չկա։ Վերևը, վերևն էլ չկա։ Ինձ թվում է, ստեղ ինչ-որ բան կա։ Ոնց որ թե ստեղ կնոպկա կա, հա։ Եկեք սեղմեմ մի հատ։ Ա, գտա, կնոպկան էստեղ էր ու ես չէի տեհել։ Ու ստեղ էս ինչ բիոմ ա, ձկներ։ Մենակ չասեք մտնել եմ ջուրը, հավես չկա, բայց ինչ արած, պետք է մտնենք ու մտանք ջուրը, ու էս ասենց գնանք, ման գանք, էս ինչքան ձկներ կան ու էս ինչ ա, կարող է ձկների բունն ա, չգիտեմ, սա կխեղդվեմ ու լավ շուտ բարձրանում ենք վերև, ու պատահաբար այն կնոպկին կանգնեցի ու հայտնվեցի սկզբում լավ։ Եկեք շուտ-շուտ անցնենք, էստեղ էր, իմ հիշելով էս մեկը տանն էր, սնդուկ չենք բացում, ու հիմա սեղմում ենք էս, էս որտեղ էր, հա, հիշեցի լավ, շախտայում էր էս մեկը, ու level 4-ը, ինձ թվում է այս ձկների բնում ա լինելու, ու էս ինչ ա, հա, էս ա կնոպկին, խնդրում եմ էս լինի, ու հասանք level 5-ին, ու էս ինչ ա, ադի ինչ որ պատկեր ա, եկեք մտնենք ад, հուսով եմ այնտեղ ինձ չեն ուտի, ու մտնում ենք ад, ու էս ինչքան կնոպկա կա, եկեք հերթով սրանց սեղմեմ, ու ոնց որ թե էս խաբելու համար ա, եկեք հետ գնանք, այնտեղ նայենք, ինձ թվում ա այնտեղ ա լինելու, ու չէ, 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 չենք մեռնում, չենք մեռնում, ու հայտնվեցի նորից սկզբում, ու սա մեռնելու եմ, ու լավ պրծանք, ու վերջին վարիանտ ինձ թվում ա լավայի մեջ ա լինելու, լավաների տակ ինչ որ ներքև տանող բան ա լինելու, ու դրա համար սա գնանք ու շուտ էն էլ անցնենք, գրեք կոմենտներում, եթե ձեզ դուր գա էս կնոպկեքի վիդեոները մեր ձեռքով սարքած, իմ ընկերոջ ձեռքով սարքած, ապա մենք իմ ընկերը նմանատիպ կնոպկաների վիդեոներ, բաներ կսարքի, մենք էլ կանցնենք, ու եկեք էս մեկից էլ սկսենք, ճիշտ է, կյանքը շատ է, ու ես ճիշտ էլ գիտեի, լավա ներքևը ջուր կար, ու ստեղ ուր ա կնոպկա, ու էսա կնոպկա գտա, խնդրում եմ էս լինի, եկեք հաց ուտենք, ու էս էր, ու մենք անցանք, շնորհավորում եմ ինձ և ձեզ քարտեզի անցման համար, եթե ուզում եք նմանատիպ վիդեոներ էլի գցեմ, ապա լայքեք վիդեոն, բաժանորդագրվեք ալիքին, կոմենտներում ասեք, գրեք, որ ուզում եք։ Այսօրվա համար այսքանը, ձեզ հետ էր Big Craft-ը, կխնդրեի բաժանորդագրվեք ալիքին, լայքեք վիդեոն, բոլորին հաջողություն։